Բարև ձեզ, դուք դիտում եք Սիվիլնետը, Սիվիլնետի տաղավարում, այսօր հյուրն կալել ենք հնագիտության ազգագրության ինստիտուտի կրտսեր գիտ աշխատող Սաթենիկ Մկրտչյանը, բարև ձեզ, Սաթենիկ, և սկսենք այսպիսի մի հետաքրքիր թեմայի քննարկում, ինչպիսին է գիտությունը, մասնավորապես վերջերս հնագիտության կրտսեր գիտության նախարար Արմեն Աշոտյանին նամակային եղել, որ ես հակիրճ ներկայացնեմ, այսպես խստացնել բարձրագույն ոլագավորման հանձնաժողովի կանոնակարգ, այսինքն այդ կանոնակարգում փոփոխություններ կատարեն և ըստ էության խստացնեն թեկնածուական թեզերի պաշտպանության այդ գործընթացը և նաև մի նամակ հետո հրապարակվեց, որի համահեղինակներից մեկը նաև դուք էիք, որտեղ քննադատության էիք ենթարկում այդ խստացման առաջարկը, այսինքն այն առաջի բաց նամակի թեզերը, կխնդրեի պարզաբանել, ինչումն է խնդիրը, ինչու եք դեմ, որպեսի Հայաստանում խստացվի բարձրագույն ոլակավորման հանձնաժողովի կանոնակարգի այն դրույթները, որով թեկնածուական թեզեր են տալիս։ Այդ տեսանկյունից կուզեմ անպայման նշել, որ նամակի համահեղինակ կարելի է, որ ես համարվեմ, բայց իսկապես նամակը մենք, որ գրում էինք, շատ թեժ քննարկում էինք, շատ երկար քննարկեցինք և ես 4-էջ տեքստ է իսկապես ահագին երկար աշխատանքի արդյունք էր և առաջի բանը, որ մեզ մտահոգեց այս բաց նամակում, այն էր, որ առաջարկվում էր ընդեղ խստացնել բառը չի ասվում և դա եզրակացությունն է, որ մենք մարդիկանում են, հա, ընդեղ առաջարկվում է, որ հանել բարձրագույն որակավորման հանձնաժողովի աստիճանակարգման կանոնակարգից այն դրույթը, որտեղ պահանջվում է ասպիրանտից կամ գիտական աստիճան հայցողից ներկայացնել մեկ երեք հոդված, երեք պարտադիր հոդված, որից մեկը պարտադիր պետք է լինի միայնակ, այսինքն առանց համահեղինակի հոդված։ Դրա փոխարեն ինչ են առաջարկում։ Դրա փոխարեն առաջարկում են դնել, նշվում են մի քանի շտեմարաններ, Web of Knowledge շտեմարանը և Scopus շտեմարանը և կամ որևէ ազդեցության գործակից ունեցող ամսագրում տպագրություն պարտադիր։ Որոնք նշենք, որ Հայաստանում չկան այդպիսի ամսագրեր։ Դեռ ցավոք Հայաստանում գոնե հումանիտար և հասարակագիտական ոլորտի համար կարող եմ ասել, նման ամսագիր, որ տպվի Հայաստանում և ինդեքսավորվի, դեռ չունենք։ Խնդիրն այն է, որ մենք առաջին պրոցեստ ասեմ, թե բողոք ասեմ և անհարմարությունը, որ զգացինք, այն է, որ առաջարկվում է մի լուծում բոլոր գիտակարգերի համար, որը հումանիտար և հասարակագիտական ոլորտի համար, կամ գոնե այն ոլորտը, որը մենք ենք ներկայացնում, հնագիտության և ազգագրության ինստիտուտում ներառված տարբեր գիտաճյուղեր, ընդունելի չէ և նույնիսկ նպատակահարմար չի և հասկանալի չի։ Ինչու համար ընդունելի չէ, օրինակ ես որպես ոչ մասնակետ, այսինքն այդ ոլորտում չգտնվող անձ, խնդիր չեմ տեսնում այդքան։ Երբ մակերեսը նայում են նամակները, ենթադրում են, որ գիտությունը հանուն գիտության պետք է, որ ինչ-որ խստացումներ տեղի ունենան, որովհետև ով ասես թեկնածուական թեզ է պաշտպանում, ով ասես գիտնական է, այսինքն այստեղ մի հատ ստեղծվել է խառնաշփոթ իրավիճակ, երբ գիտություն և պսևդոգիտություն արդեն տարբերել հնարավոր չէ։ Ինձ թվում է այդ հարցադրումների և այդ բողոքների տեսանկյունից թիրախը սխալ է ընտրված, ոչ թե որովհետև այդ հարցեր են, որոնք կոնկրետ մեր խումբը և մեր խումբը ներկայացնող գիտնականներին չի ուղված, բայց ես կուզեմ ասել, որ այստեղ խնդիրը այդպես դիտվում է, որ պահանջն է խստացվում, գուցե և դա կարելի է այդպես որակել և մենք ըստ էության չգիտենք ինչ նպատակով է դարվում, որտև նամակը, որը տրվել է նախարարին, ուղղակի առաջարկվում է մի տողով դնել այդ պահանջը և վերջ։ Ինչ վտանգներ են վտանգներ։ Մենք կոնկրետ մեր գիտակարգերի տեսանկյունից և ընդհանրապես համաշխարհային գիտական աշխարհում ընդունված պրակտիկան ցույց է տալիս, որ գիտական աստիճան հայցող մասնագետներից նման պահանջով հումանիտար հատկապես և որոշ հասարակագիտական ոլորտների դեպքում չի դրվում։ Եթե նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների կրթական համակարգի տեսանկյունից դիտարկենք, թե Եվրոպական Բոլոնյան համակարգի տեսանկյունից դիտարկենք, որին մենք պատրաստում ենք ինտեգրվել, և այդ առումով նման պահանջ դնել գիտական աստիճան հայցողի առջև
Այսինքն համաշխարհային փորձում, փորձում չկա դրան պրակտիկա։ Մենք այս նամակում իսկապես այսպես փաստարկների մի փունջ ենք դրել, որ նույնիսկ եթե մի փաստարկը հանենք եւ դրան այդ ամենից փունջը հասկանալի։ Երկրորդը, որ մենք նաեւ պնդում ենք, որ անպայման նման կանոնակարգային փոփոխություններ առաջարկելիս պետք է հաշվի առնել բոլոր ոլորտային գիտակարգերի առանձնահատկությունները, եւ եթե խոսենք հումանիտար եւ հասարակական գիտակարգի առանձնահատկությունից, ապա կտեսնենք որ գիտական աստիճան հայցողի համար, որը պատրաստվում է գիտնական դառնալ եւ ըստ էության իր թեզը դա գիտնական դառնալու առաջին քայլն է, նրա համար շատ ավելի կարեւոր են գիտաժողովների մասնակցությունը, օրինակ, շատ ավելի կարեւոր են կամ նույնքան կարեւոր են որևէ ժողովածուին որևէ կոնկրետ խնդրի վերաբերյալ, որտեղ հավաքված են այդ ոլորտի բոլոր հետաքրքիր մասնագետները, տպագրությունը, մենագրությունը։ Երրորդ փաստարկը, որ ունենք, դա այն է, որ եթե նայում ենք Հայաստանի Հանրապետության տեսանկյունից եւ Հայաստանի Հանրապետությունում պատրաստվող գիտնականի տեսանկյունից, ապա մի փոքր անհասկանալի է, թե ինչու պիտի պետականորեն սահմանափակվի հարթակը եւ վերցվի միայն ազդեցության գործակից ունեցող ամսագրերին ապահովող հարթակը, այն դեպքում, երբ մենք պիտի հնարավորին չափ դիֆերենցված մոտենանք եւ աշխարհում գտնվող բոլոր գիտակարգերին, գիտական հարթակներին մուտք ունենանք, դա կլինի ռուսական գիտական աշխարհը կամ պլատֆորմը, կլինի գերմանական եւ ոչ անգլիախոս այլ գիտական հարթակներ, եւ ըստ էության հենց առաջին իսկ աստիճանի նման սահմանափակում դնելը դա նշանակում է ուղղակի պետականորեն սահմանափակել գիտական աստիճան հայցողի կամ գիտությամբ պատրաստվել ցանկացողի մուտքը եւ ուղղորդել միայն այդ ուղղությամբ։ Եթե այսպես պարզ արտահայտվեմ եւ փորձեմ վերարտադրել այն, ինչ ես հասկացա ոչ մասնակետ լինելով, այսինքն դուք առաջարկում եք նախ տարբերակված մոտեցում ցուցաբերել հումանիտար եւ բնագիտական գիտությունների եւ դրանց ենթաճյուղերի առավել եւս հայագիտության տեսանկյունից պետք է շատ ավելի տարբերակված լինի, որտեղ գիտեք հայագիտությունը Հայաստանի Հանրապետության առաջատար ճյուղը եւ դրան իսկապես պիտի մոտեցումը ինչ որ առանձնահատուկ լինի։ Եվ երկրորդը պետական նման կոշտ միջամտությունը գիտության ոլորտին, այսինքն կարգավորիչ ֆունկցիաների ընձեռումը ըստ էության զամանակապակում է գիտության այսպես բնականոն զարգացումը համաշխարհային ասպարեզում, այսինքն ուղղորդում է իրեն կամ ես կոմ կամ են կոմ նման պահանջը, դա ստացվում է որ պետական կարգավորում է եւ պետականորեն դու քո ասպիրանտին ասում ես, որ գիտես ասպիրանտ ջան, գնա եւ տպվիր այդ հարթակում եւ ասենք ռուսական շատ հետաքրքիր մեր ոլորտի համար շատ հեղինակավոր ամսագրեր գուցե դեռ ինդեքսավորված չեն, այդ ճանապարհին չի լինի, գերմանական շատ, գերմանալեզու, ֆրանսալեզու եւ այլն, այդ տեսանկյունից ստացվում է որ պետական որևէ որոշակի նախընտրություն է, նախընտրություն, դու պետականորեն ասում ես, որ ես նախընտրում եմ այս հարթակները։ Սատենիկ, իմ մոտ տպավորությունը, որ մենք հատկապես այդ բարձրագույն ասպիրանտուրայի եւ հետո գիտական թեզերի պաշտպանության այդ գործընթացների առումով խճճվել ենք Բոլոնյան համակարգի եւ սովետական համակարգի միջև, հիմա չենք հասկանում, թե որն է ավելի ճիշտ ու ավելի նպատակահարմար, ի վերջո որ գործընթացով է ավելի ճիշտ շնորհել գիտական աշխանդա բոհի միջոցով, բարձրագույն ուսումնավորակավորման հանձնաժողովի, թե ասենք այդ օղակը հանել եւ կիրառել արևմտյան երկրներում կիրառվող այդ մեխանիզմները, հիմա արդյոք պետք չէ հենց աշխատել այդ գործընթացը ինչ որ կանոնակարգելու համար, ի վերջո սովետական այդ համակարգ, թե բոլոնյան համակարգ։ Գիտեք, նույնիսկ այս հարցադրումը շատ պարզեցված է եւ չի արտահայտում այսօրվա մեր հայաստանյան գիտական իրավիճակը մի կողմից, երկրորդ կողմից էլ դա հարց է գիտությունը կազմակերպող կրթության կառավարման մասնագետներին։ Եվ այդ տեսանկյունից մենք մեր խումբը զերծ կմնանք որևէ այնս ուղղորդում տալու, ուղղակի մեր խումբը եւ այս նամակի հեղինակները եւ վստահ եմ, որ շատ այլ հումանիտար ոլորտի մասնագետներ
կարևոր ենք համարում ուղղակի ֆիքսել, որ նմանատիպ որոշումների համար իսկապես պետք է շատ լայն հանրային եւ այս գիտակարգ բոլոր գիտակարգերը ներկայացնողների մասնակցությամբ եւ գիտության եւ կրթության կառավարման մասնագետների ներկայությամբ եւ քննարկումներ։ Իրապես սա շատ բարդ խնդիր է եւ այնպես չի, որ կարելի է մեկ նամակով կամ երկու նամակով այդ հարցը լուծել։ Եվ երկրորդը ձեր հարցից բխած կարող եմ ասել, որ մեր համակարգը այդ անցումային իրավիճակը ճիշտ է խոչընդոտ է, բայց նաև ինչ որ առումով հնարավորություն է դեռևս չսահմանազատվել որևէ ավանդույթով եւ փորձել բոլոր ավանդույթներին ծանոթանալ, բոլոր ավանդույթներին ներկայանալ եւ ընդհանրապես դիսկուրսի մաս դառնալ։ Երկրորդ կետը, որ մենք ունենք, շատ կարեւոր փաստարկ է եւ չվիճարկելով ազդեցության գործակից ունեցող ամսագրերի կարեւորությունը, գիտական հանրույթի մեջ ինտեգրվելու անհրաժեշտությունը, գիտության որակը բարձրացնելու խնդիրը, որ կա, շատ օբյեկտիվ իրավիճակ է, որում հայտնված են այսօր մեր գիտության ոլորտ մուտք գործող ասպիրանտները, այդ տեսանկյունից խոսենք, որովհետև նրանք մի կողմից արդյունք են մեր բարձրագույն կրթական համակարգի, որտեղ այս նմանատիպ աշխատանքներ կատարելու համար ազդեցության գործակցում ընդգրկվելու եւ որևէ այդ կարգի աշխատանքների համար նախ պետք է պատրաստել այդ մասնագետներին։ Այսինքն ինքը բակալավրիատ, մագիստրատ, մագիստրատուրա պետք է պատրաստվի այն աստիճանով, որպեսզի կարողանա, ասենք, impact factor ունեցող տարբերականներում տպագրվել։ Բացի նրանից, որ դա, այսինքն ոչ այնքան, որ դա բարդ է, որքան որ դա տարբեր է դրա գիտական ավանդույթը եւ այդ հոդվածներ գրելու ֆորմատը եւ ավանդույթը եւ հանրային քննարկման տեսանկյունից դրանք տարբեր են եւ այդ առումով դեռ խնդիր կա դրանց ծանոթանալու։ Այդ մեկ, եւ հետեւաբար քանի դեռ մենք չունենք դասախոսներ, որոնք մինիմալ քանակի դասախոսներ, որոնք տիրապետում են այդ համակարգին եւ կարող են այդ համակարգը փոխանցել ասպիրանտներին, գուցե եւ կարելի է պահանջը դնել, բայց դրանից սпасել, որ արդյունք կլինի։ Երկրորդ, նմանատիպ աշխատանքներ անելու համար եւ ընդհանրապես հումանիտար եւ հասարակական գիտություն զարգացնելու համար դու պետք է տեղյակ լինես աշխարհում գիտական հանրության մեջ տեղի ունեցող վերջին քննարկումներին։ Ինչպես պիտի տեղյակ լինես, դա ոչ միայն հոդվածներն են, որը բնագիտական ուղղության համար գուցե եւ բավարար է, այլ մենագրություններն են, գրքերն են, իսկ որտեղից պիտի այդ գրքերը մենք ունենանք գրադարաններից, որտեղ չկան, որտեղ չկան։ Հետևաբար իհարկե պարզ է, որ միամիտություն կլինի կարծել, որ մի տարում, երկու տարում մենք կարող ենք այդ ամբողջ գրադարանային իրավիճակը ունենալ, բայց եթե որևէ պահանջ ենք խստացնում, ապա գոնե պիտի կողքից մտածենք ինչ մեխանիզմներով ենք լրացնելու այդ։ Այսինքն, այսպես եթե սպորտի հետ համեմատենք, ենթադրենք մենք ունենք գեղասահքի առաջնության այսպես լուրջ ավանդույթներ, սակայն պահանջում ենք, որ մասնակցեք համաշխարհային այդ մրցաշարին եւ անպայման հաղթեք։ Նման մի բան, բայց այստեղ կարելի է փուլ առ փուլ իրավիճակը լավացնել կամ մեխանիզմների մի ամբողջություն ստեղծել, օրինակ ինչ որ մի ճանապարհորդային դրամաշնորերի համակարգ ստեղծել եւ խոստումնալից կամ չգիտեմ ինչ որ ամբիցիաներ ունեցող ուսանողները դիմեն եւ անցնեն եւ գնան 3 ամիս, 4 ամիս, 5 ամիս օգտվեն ամերիկյան կամ եվրոպական որևէ համալսարանի գրադարանից, այլ չասեմ այդ հանրային քննարկումներից։ Շնորհակալություն Սաթենիկ, մենք ավարտում ենք, ես մի նկատ առում անեմ, չնայած դուք նշում եք, որ կարոսվածքային մեխանիզմների տեսակետից ես կոմպլեքս առաջարկությամբ հանդես չեք գալիս միայն մասնավոր ինչ-որ կետերի վրա եք շեշտադրում անում, բայց ձեր ներկայացրածից իմ մոտ տպավորություն ստեղծվեց, որ գիտության ոլորտում դուք ամենայն դեպս առաջարկում եք կոմպլեքս ինչ-որ վերանայում, իմ մոտ այդպեսի տպավորություն կոմպլեքս չի ասի, բայց այն, որ որպիսի հումանիտար ոլորտի մասնագետը գրի աշխատանք, որտեղ ներառի վերջին քննարկումները, ինքը պիտի այդ վերջին քննարկումների գրքերից օգտվի, գրքերից մեզ, բայց նա ֆիքսել, որ այնպես չի, որ դա տեղի չի ունենում, որովհետև շատ հետաքրքիր ծրագրեր են լինում, որոնց մենք իմ կոլեգաները մենք դիմում ենք, եւ որոնց շրջանակներում մենք կարողանում ենք 3 ամսյա կամ 2 ամսյա կամ
Գումարները կոնկրետ, և ավելին, ինչ-որ մեխանիզմով պետք է լինեն այդ կարուսները, որտեղ գոնե ասպիրանտը նույնիսկ եթե շատ գերազանցիկ է, շատ ձգտումներ ունի և ուղղակի գիշերցերեկչի քնում, ինքը պետք է այդ երկու օղակներից հնարավորություն ունենա օգտվել, որպեսզի մենք խոսենք որևէ պահանջի, որևէ տեսակի խստացման մասին։ Շնորհակալություն ենք, կարելի է հետաքրքիր զրույցի համար, հիշեցնեմ, որ այսօր հյուրընկալել ենք հնագիտական, հնագիտության և ազգագրագիտության ինստիտուտի կրսերգիտաշխատող Սաթենիկ Մկրտչյանին, ստեսությունն է ամենայն բարիք։